Բարև ձեզ, շարունակում ենք մեր հաղորդաշարը։ Արցախին նվիրված, Արցախի հիմնախնդրին նվիրված մեր հաղորդաշարը։ Այսօր մենք խոսելու ենք մեզ հարազատ մի բառի մասին, Ղարաբաղ բառի մասին։ Ես ուզում եմ նկատել, որ ցանկացած փողոցի մարդու որ հարցնեք, ապա արդեն ըստ տարածված կարծիքի պետք է մեզ ասեն, որ Ղարաբաղը նշանակում է սև այգի։ Ամենատարածված կարծիքն է դա։ Ընդ որում դա ելնում են այդպիսի բանպնդողները, ելնում են այն տեսակետի վրա, որ տարածում է աշխարհում թուրքական կողմը։ Մենք պետք է ասենք, որ դա ճիշտ չէ, որ Ղարաբաղը սև այգի չի նշանակում, եւ պետք է մեր հայրենի երկրամասի պատմությունը լավ իմանանք եւ տեսնենք, թե ինչպես է, նաեւ տեսնենք, թե ինչպես է կեղծում մեր տեղանվանման պատմությունը թուրքը։ Ինչ է կատարվել, ինչպես է հայտնվել Ղարաբաղ տեղանունը, տոպոնիմը, ինչպես միջազգային լեզվով ընդունված է ասել, ինչպես է հայտնվել դա։ Մենք գիտենք, որ եղել է Արցախ, բայց արդեն 13-14-րդ դարերում զուգահեռաբար օգտագործվել է նաև Ղարաբաղ հասկացությունը, Ղարաբաղ տեղանունը, ընդ որում օգտագործվել է առաջին անգամ դա հիշատակվել է վրացական աղբյուրներում, որտեղ նշվել է, որ Ոմն Ուլոխան մեկնել է, գնացել է Արցախ, որը այսօր անվանում են Ղարաբաղ, կամ ուղղակի մեկնել է այնտեղ, որը հիմա անվանում են Ղարաբաղ։ Այս բառերի այդ շարքը խոսում է այն մասին, որ երբ ասում է, թե հիմա անվանում են Ղարաբաղ, ուրեմն նախկինում այլ բան են ասել եւ մեզ հայտնի է այդ նախկին անվանումը, դա Արցախն է։ Բայց այնուամենայնիվ ինչպես է հայտնվել Ղարաբաղ տեղանունը շրջանառության մեջ, ինչպես է մտել, ինչպես է նա հայտնվել եւ մտել շրջանառության մեջ։ Առաջինը Փաշա Օհանջանյանն է, ավելի հիմնավոր ձևով արցախցի հետազոտող, որը ուշադրություն է դարձրել այդ խնդրին, ինքը դիմել է Մոնղոլիայի դեռ այն ժամանակ դեռ այդ կապերը լավ էին, Մոնղոլիայի հիմա էլ լավ են այդ մոնղոլների հետ կապերը հիմա էլ լավ են, դիմել է հարցով ուրեմն Մոնղոլիայի լեզվի եւ գրականության ինստիտուտի Ենգոնին տնօրենի անունն եմ ասում, խնդրելով բացատրություն տալ այն բանի, թե մեզանում իմիջիալոց դա այդ տեսակետին են այլ մի մեկնաբանության կողմնակից են եղել մեր բանաստեղծ Սոկրատ Խանյանը եւ ուրեմն հայտնել է, որ ահա կա այսպիսի մի բացատրություն, որ Ղարան ոչ թե նշանակում է, ինչպես մենք դա Ղարա ենք ասում կամ այլ լեզուներում ասում են Կարա, սլավոնական լեզուներում եւ ռոմանական լեզուներում, անգլերենում օրինակ, ասում են Կարա, ուրեմն այդ Կարան իսկ մեզ մոտ Ղարան նշանակում է ոչ թե սև, այլ նշանակում է մեծ։ Ենգոնը Մոնղոլիայից պատասխանել է, որ այո, այդպիսի մի բան կա, մոնղոլերենում կա այդպիսի բառ, բայց այնտեղ հիմա խարա է հնչում եւ որ այդ բառը տարբեր բառակապակցություններում հնչում է ունի մեծ բառի իմաստը, նշանակում է մեծ։ Օգտվելով այդ բացատրությունից Փաշա Օհանջանյանը նշել է բազմաթիվ տեղանուններ, որոնց մեջ հայտնի է Ղարա անվանումը եւ որոնք տարածված են եւ Արցախում եւ որոշ չափով նաեւ Սյունիքում, առավելապես Սյունիքում եւ նույնիսկ կա մի քիչ ավելի արևմուտք Հայաստանի տարածքում։ Ինչն է այդտեղ հետաքրքիր։ Հետաքրքիրն այն է, որ
այդ ղարայով կամ ավելի շուտ կարայով սկսվող բառերը չեն համապատասխանում, դա է նկատելին, չեն համապատասխանում այն օբյեկտների, այն առարկաների, այն երևույթների անուններին, որոնցով նշանակվում է ղարայով սկսվող բառը։ Օրինակ, երբ մենք ասում ենք ղարաչինար, դա չի նշանակում սև չինար չի լինում, լինում է մեծ չինար։ Երբ մենք ասում ենք ղարադամ, դա Արցախի տոհմական, ուրեմն տան անունն է, շենքի անունն է, նշանակում է, եթե թուրքերն ասում են, որ դա թուրք մասնագետները ասում են եւ նաեւ ադրբեջանցիները, թե իբրև դա նշանակում է սև տուն։ Այնտեղ ոչ մի սևություն չկա, նույնիսկ սկսել են մոգոնել այնպիսի բան, թե ներսում կրակը են վառել եւ այդ ծուխը սևացրել է ներսից, դրա համար էլ ասել են կարադամ, բայց դա այդպես չէ։ Ղարադաղ լեռները մեծ լեռներ են նշանակում եւ ոչ թե սև լեռներ։ Ղարաքլիսա մեծ եկեղեցի է եւ ոչ թե սև եկեղեցի։ Մեր հարևանությամբ գտնվող հիմա այդպես չի անվանում, բայց Ղարաբուլաղ գյուղ, որ մեծ աղբյուր է նշանակել եւ ոչ թե սև աղբյուր, այնտեղ սև աղբյուր չկա, այնտեղ կա միայն մեծ աղբյուր, որը բխում է այսպես հորդարատ աղբյուր էր դուրս գալիս, հիմա ես չգիտեմ, վերջերս չեմ եղել թե արդյոք նա այսպես հավաքվում է այդ աղբյուրը կամ փակել են, բայց ես հիշում եմ, որ դա եղել է հզոր հոսանքով դուրս եկող գետնի տակից խփող աղբյուր։ Եվ բազմաթիվ այդպիսի անուններ, տեղանուններ, երևույթների անուններ, որոնք ասում են, թե իբրև կարա են, բայց ոչ մի սևի հետք դրանց վրա չկա։ Ինքս փորձել եմ հետազոտել հարցը ավելի լայնորեն եւ հանգել եմ այն եզրակացության, որ իրոք Փաշա Օհանջանյանի հիմնավորումը ճիշտ է, բայց դա կարելի է ավելի խորացնել։ Ինչ եմ պարզել ես։ Պարզել եմ, որ ղարան կամ որ հիմա թուրքերը կարա են ասում, ղարան ունի մոնղոլական, իսկապես ունի մոնղոլական ծագում եւ որ մոնղոլական ծագում ունեցող բառերը միայն ղարա իմ թվարկված անունների մեջ չեն եւ կամ ղարայով սկսվող բառերի մեջ չեն, կամ բազմաթիվ այլ բառեր, որոնք մոնղոլական հետքն են մեր բարբառում։ Իդեպ մեր բարբառը հրաշք բաներ է այդպիսի մեծ թվով ինֆորմացիա է պահպանում իր պատմության, իր իսկ պատմության մասին։ Եվ ահա այդ հետքով գնալով ես նկատել եմ, որ բացի այն տեղանուններից, որոնք կան մեզ մոտ Ղարաբաղում եւ կան Սյունիքում եւ ավելի արևմուտքում, որ Ղարաքլիսան, միակը չեն։ Այդպիսի տեղանուններ կան նաեւ Միջին Ասիայում։ Օրինակ մենք գիտենք, որ այնտեղ ամենամեծ անապատը կոչվում է այլ լեզուներով, ռուսերեն կամ անգլերեն, ասում են կարակում, թուրքն էլ նույնն է ասում, կարակում, եւ ասում են դա սև անապատ է, այն դեպքում, երբ այդ անապատը դեղին է։ Այնտեղ սև, իսկականը մենք ասում ենք, եթե փոխադրենք մենք հայերենի մեր բարբառի, դա ղարաղում է, ղումը գիտենք, որ ավազ է նշանակում մեր բարբառում էլ, ղարան էլ մեծ է նշանակում։ Դա կարող է վերաբերվել եւ բուն ավազին, ավազահատիկին, կարող է վերաբերվել եւ այդ անապատի մեծությանը, իմիջելուց այսպես կոչված կարակումը իր տարածքով մեծ է, քան Իտալիան, մի ամբողջ Իտալիայից մեծ տարածք է զբաղեցնում։ Եվ դեղին է, սև ոչինչ չկա։ Նույնը Ղարաբաղ գյուղն է։ Դա ոչ թե սև կոկորթով էսպես, բողազով գյուղ է, այլ մեծ գյուղ է, մեծ բողազով գյուղ է, մեծ կոկորթով գյուղ է, նեղուցով, մեծ նեղուցով լիճ է, որտեղ Կասպից ծովից ջուր է անընդհատ հոսում։ Եվ այդտեղ ոչ մի սև բան չկա, ընդհակառակը, երբ թափվում է փրփուրները սպիտակ են, ավելին այնտեղ կա մի միներալ, միրաբիլիտ, որը ծաղկում է սպիտակ, ջերմակ, սպիտակ գույնի
այդ միներալը ծածկում է ամբողջ լճի ափերը եւ այդ նեղուցի ափերը։ Ոչ մի սև բան չկա այդտեղ։ Վերջապես կա կարակորում լեռները կան, որոնք նույնպես թուրքերը, թուրքական մասնագետները ասում են դա սև լեռներ են։ Ոչ մի սև բան չկա։ Համացանցում զարմանք կա այդ կապակցությամբ արտահայտված հեղինակներից մեկը ասում է տարօրինակ է որ այդ անվանումը չի համապատասխանում կարակորում լեռներին, որովհետև ասում է սպիտակ ջերմակ ձյուների մեջ ամբողջ տարին գտնվող այդ հսկա լեռնակույտը ոչ մի սև բան չունի իր մեջ։ Ավելին պետք է ասել, որ այդտեղ ինչ որ միտեղ լեռնակույտում ինչ որ միտեղ սև քարեր են երևում, բայց այդ երևացող սև ժայռերի անվամբ ամբողջ սպիտակ լեռները հո չէին կոչվի, բայց այստեղ կա ուրիշ հուշող փաստ։ Բանն այն է, որ Կարակորում լեռնաշխթայի մոտ ապրող բնիկ ժողովուրդներից մեկը այդտեղ լեռների ամենաբարձր գագաթը անվանում է մեծ լեռ։ Եթե դա մոնղոլները թարգմանեին իրենց լեզվով, ապա պետք է այդ մեծ ղարա ասեին, իսկ ղորումը կամ խորումը արդեն այլ պատմություն ունի։ Այս բառերի բացատրությունը արդեն մեզ նորից բերում է դեպի մեր բարբառը։ Պարզվում է, որ ոչ միայն ղարան, որը մեծ է նշանակում, ոչ միայն դա, այլև կան մեր բարբառում նստված կտված բառեր, մոնղոլերենում հանդիպող բառեր, որոնք կապված են դաշտավարության հետ, խոտահարքի հետ։ Այդ բառերն են խորում բառը, մենք բոլորս գիտենք ինչ է նշանակում, մի խորում խոտ, եւ թայա բառը, որ նշանակում է մեծ լեռ, դեզ, խոտի դեզ։ Թե թայան եւ թե խորումը զուտ մոնղոլական բառեր են։ Այ երբ մենք ասում ենք խորում, կիրգիզերենը բահել է խորումը որպես քարերի կույտ, եւ դա Կարակորում լեռնակույտի մոտ ապրող ժողովուրդն է այդպես ասում։ Ղարա խորում, այսինքն մեծ լեռնակույտ, մեծ քարակույտ։ Մենք մոնղոլները երբ եկել են, մեզ մոտ պետք է թողնեին այն ինչ իրենց մշակույթի հետ է կապված, անասնապահության հետ, խոտհարքի կուլտուրայի հետ, եւ դա թողել են խորումը որպես հավաք խուրձի խոտի մի փոքրիկ կույտը խորում ենք ասում։ Իսկ երբ այդ խորումներից մենք դասավորում ենք, իրար վրա ենք շարում, ձմռան համար անասնակեր ենք սարքում, այդ խոտի լեռը անվանում ենք թայա։ Իսկ ինչ է թայան։ Թայան մոնղոլերեն նշանակում է լեռ։ Ալթայը մոնղոլական ծագման բառ է, որը նշանակում է ոսկե լեռ։ Եվ խորումը, եւ թայան մոնղոլական բառեր են, որոնք մնացել են մեզ մոտ եւ բանալի կարող են հանդիսանալ բացատրելու համար նրանց մայրաքաղաքի անունը Չինգիզ խանի կողմից հիմնված Կարակորում, այդպես են հիմա ասում, բայց ըստ երևույթին ոչ թե ես վստահաբար կարող եմ ասել, որ մոնղոլները իրենք Կարակորում չեն ասել, թուրքն է ասել Կարակորում։ Ինչու թուրքն է ասել Կարակորում եւ ոչ թե Ղարախորում։ Որովհետև թուրքերենը ղ տառը սկզբում չունի։ Ինքը բառամիջում ղ-ն ունի։ Ինքը միշտ նաև ադրբեջաներենը եւ թուրքմեներենը։ Այսինքն թուրքական լեզուները բառասկզբում ղ չունեն։ Բառարանը բացում եք ղ-ով սկսվող բառ չկա թուրքերենում։ Մոնղոլական ղ-ն պետք է դառնա կամ խ կամ կ, որովհետև արտասանական ապարատն էլ դա թույլ է տալիս, հեշտ է փոխակերպվում ղ-ն, խ-ի եւ կ-ի։ Բայց հայ պատմիչները գրել են մի ժամանակաշրջանում, երբ մոնղոլները եղել են այստեղ, հենց Ղարաբաղում, երբ մենք Խաչենի իշխանությունը կապերի մեջ է մտել մոնղոլների հետ եւ գրել է այնպես, ինչպես լսել է մոնղոլներից։ Նա գրել է Ղարախորում, գրել է ղան, խան չի գրել։
մեր պատմիչները ղի են գրել եւ մենք մինչև օրս էլ Ղարաբաղը ղիով են գրում եւ ոչ թե խիով կամ գյով կամ գյով։ Մենք գրում ենք այնպես, ինչպես լսել ենք դա մոնղոլից, որոնք այստեղ եղել են, որոնց հետ մենք բարեկամական կապերի մեջ ենք մտել։ Խորումը հավաք է նշանակում, ինչպես քիչ առաջ ասացի, եւ սա այդ մեր բառը կա նաեւ Չինգիզ խանի կողմից հիմնված Ղարա խորում նրանց մայրաքաղաքի անվանման մեջ խորում հավաք է նշանակում։ Իսկ ինչու խորում։ Ինչ է նշանակում, թե Չինգիզ խանը մայրաքաղաք անվանել է Ղարա խորում։ Խորում հավաք է նշանակում, Ղարա խորում մեծ հավաք։ Պարզվում է, որ իմաստուն Չինգիզ խանը այսպեսի մի արտահայտություն է ինքը արել, թե մենք ձիերի վրա նվաճել ենք կայսրություն, ստեղծել ենք կայսրություն, բայց ձիերի վրա այն պահել չենք կարող, պետք է մայրաքաղաք ունենանք։ Բայց Չինգիզ խանը մտածել է այսպես. հիմնել կայսրությանը, իմպերիային արժանի մայրաքաղաք, որտեղ ներկայացված կլինեն բոլոր ժողովուրդները։ Պարզվում է, որ Կարակորումում եղել են թղամասեր թուրքերի, չիների, մոնղոլների, շատ հայեր են եղել իմիջիալոց Կարակորումում, շատ, այստեղից գնացած հայեր են եղել, եւ հարակից բոլոր ժողովուրդների, ընդ որում եղել են բոլոր դավանանքին ներկայացված եկեղեցիներ, մզկիթներ, մի խոսքով հոգևոր նշանակության շենքեր, եղել են եւ կաթոլիկներ այնտեղ, եւ իհարկե ամբողջ գրեթե կայսրության ամբողջ բոլոր ժողովուրդները ներկայացված են եղել այդ, այսինքն դա եղել է ժողովուրդների մեծ հավաք, Ղարա խորում մեծ հավաք, բայց մշակույթների եւ ժողովուրդների մեծ հավաք։ Այդպիսին է իսկական անունը Կարակորումի, հիմա այդպես են ասում, բայց իսկական անվանումը ըստ երևույթին Ղարա խորումի անունը այդպիսին է եղել։ Եվ այդ հետքը մենք պահել ենք եւ խորում եւ թայա բառի մեջ եւ Ղարա անվանման մեջ։ Չգիտեմ գիտեք, թե չէ, մենք ունենք Ղարաբաղը, Ղարա բառը, երբ մենք ասում ենք այդ փլովի վրա բերեք Ղարան լցնենք, հատապտուղներից, հոնից, դամբուլից, ծիրանից, եփած մի բան է, որոնց հատիկները մեծ են բրինձից։ Ահա, մենք ունենք մի գյուղատեղ, մի գյուղի անուն, որը զուգահեռաբար պաշտպանում է եւ մեծ անունը իր մեջ եւ Ղարա անունը որպես դրա ուղակի պատճենը։ Մեծ շենն է մեր, որը դարեր շարունակ ունեցել է այդ անվանումը, այսօր էլ մենք Քաշաթաղիչի, հիմա մեր Շուշվա շրջանի մեծ շենն է դա, գյուղերի մի խումբ է, որը նաև ունի մոնղոլական ծագմամբ անուն Ղարա Ղշլաղ, որը ուղղակի թարգմանությունն է մեծ շենի։ Ուղղակի թարգմանությունն է մեծ շենի։ Այս բոլորը ապացուցում են, որ Ղարաբաղը նշանակում է մեծ այգի եւ ոչ թե սև այգի։ Նույնիսկ մեր դիտական հրատարակություններում այդ սխալը թույլ է տրվում, թե իբրև եղել է ուրեմն պարսկերենում եղել է ուրեմն հարթավարային Ղարաբաղը եղել է սպիտակ այգի, լեռնայինը սև այգի, որը թուրքերենում դարձել է Կարաբաղ, սխալ է։ Բոլոր հիմքերը մենք ունենք եւ այդտեղ ամենից կարևոր բառերը, որոնք մինչեւ հիմա մեր բարբարագետների ուշադրություն չեն դարձրել, դա խորում բառն է, որ խոտի կույտ է նշանակում, խոտի հավաքի տեղ է նշանակում եւ թայա բառն է։ Իմիջիալոց թայա բառը թուրքական լեզուները վերցրել են գուրուլթայ բառի մեջ, որը համագումար է նշանակում։ Գուրուլթայը, գուրուլը, ղուրումը, խուրումը
էլի ձևափոխված հավաքն է, թայը բարձրն է, որը նշանակում է համագումար, բարձր համագումար։ Առաջինը Կուրուլթայը հենց Չինգիզ խանն է հրավիրել Ղարա խորումում։ Մենք բոլոր հիմքեր ունենք հավատքով, ապացույցներով ասելու, որ Ղարաբաղը մեծ այգի է նշանակում եւ հերիք է, որ մենք դա հանդուրժենք, որ այն կոչվի Սև այգի։ Ես հուսով եմ, որ սրանից հետո մենք արցախցիներս բոլոր տեղերում կասենք, որ դա մեծ այգի է Ղարաբաղը։ Շնորհակալություն ուշադրության համար։